վարչապետ, միջև հարցի պատասխանը ես կուզեմ ասեմ, որ այդ տեղեկատվությունը, որ փոխանցել ենք ձեզ, ըստ էության ազգային անվտանգության ծառայության, ՊԵԿ և ոստիկանության համատեղ ջանքերով և ՊԵԿ քնչական և նախաքնչական ծառայությունների համատեղ գործողությունների արդյունքում հարուցված քրեական գործերի շրջանակներում է։ Բնականաբար մենք քնչական և հետաքնչական ծառայությունները համագործակցել են քնչական ծառայության հետ, դատախազության հետ։ Ես ուղղակի կուզեի, որ սա մենք վերագրենք հավաքական աշխատանքի արդյունք որպես որակին։ Ինչ վերաբերում է ձեր ասած թվերին, ըստ էության 20 միլիարդ 622-ը ինքը օր-օրի փոփոխում է այդ գումարը, բնականաբար դեպի բարձրանալու միտում ունի։ Այս պահի դրությամբ 73 տնտեսավարողների վարկագծի արդյունք է 20 միլիարդ 622 միլիոնը և մենք կարող ենք դա բաժանել 3 մասի։ 800 միլիոնը, ինչպես դուք ասեցիք, փաստացի մուտքագրվել է բյուջե, մոտորապես 12.7 միլիարդ դա առաջադրվել է գանձման պետական բյուջե, իսկ 7 միլիարդի կարգի թիվ նախնական հաշվարկներ են, որոնք փոփոխման ենթակա են, այսինքն քնչական գործողությունների ընթացքում դրանք մեծանալու միտում ունեն։ Ասեմ, որ երբ որ մենք օրինակ Նորֆոլքի թեմայով հանրությանն ասում ենք, որ վերականգնվել է, ասենք թե 2.5 միլիարդ դրամ, ենթադրենք, մենք դա ի նկատի ունենք, որ Նորֆոլքի հաշվարկային հաշվին վերականգնվել, մուտքագրվել է համապատասխան գումարը, որը վերահսկվում է ազգային անվտանգության ծառայության և ՊԵԿ համապատասխան ծառայությունների կողմից, և լուծարային ստուգման ակտը գրելուն պես ակտի հիման վրա հաշվարկային հաշվից գումարները կփոխանցվեն պետական բյուջե։ Երբ որ մենք օրինակ Նորֆոլքի դրվագով ասում ենք, որ ունենք վերականգնում, պետք է այս պահին մի քիչ վերապահումով ասել, որ վերականգնումը դեռևս չի նշանակում պետական բյուջեի անմիջական մուտք։ Նշանակում է, որ վերականգնվել է ընկերության հաշվարկային հաշիվ և մուտքագրվելու է պետական բյուջե ակտի առկայության պայմաններում, որը որ մենք նախատեսում ենք կհրապարակենք մինչև հուլիսի 17-ը։ Շնորհակալ եմ, պարոն Անանյան, որպեսզի մի քիչ ավելի պարզ ներկայացնենք, այսինքն, երբ որ արձանագրվել է այդ չվճարված հարկը, ընկերության ներկայացուցիչները, իրենք այդ գումարը մուտք են արել իրենց իսկ ընկերության հաշիվ, որը կալանքի տակ է այդ հաշիվը, այսինքն գտնվում է ազգային անվտանգության ծառայության հսկողության ներքո, այդ գումարը չի կարող որևէ տեղ կորել, որևէ պարագայում։ Հիմա ստուգումների արդյունքում, երբ որ ակտը կվերջնականանա, այդ ակտի արդյունքում գումարը այդ մասնավոր ընկերության հաշվից, որը այսօր էլ փաստացի մեր հսկողության տակ է, փաստացի կտեղափոխվի պետական բյուջե։ Այսինքն, ես ուզում եմ մեր հարգելի լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներին հանգստացնել, այս 20 միլիարդ, ավելի քան 20 միլիարդ դրամը որևէ տեղ չի կարող կորել, դրանք ամբողջը փաստացի դեֆակտո վերականգնված գումարներ են և դե յուրե ընթացակարգերի խնդիր են ընդամենը, բայց ես ուզում եմ էլի ուշադրություն հրավիրել, որ այս թիվը չի վերաբերվում, սա վերաբերվում է միայն հարկային պարտավորությունների մասով, այս թիվը չի վերաբերվում ապօրինի հարստացման հետ կապված գործերին, այս թիվը չի վերաբերվում յուրացումների և այլ կոռուպցիոն երևույթների հետ կապված գործերին, որոնք նույնպես իրենց ծավալներով չափազանց մեծ են և իհարկե այստեղ այս պրոցեսը շարունակվելու է և մենք լրջագույն գումարներ վերականգնելու ենք, պետությանը հասված վնասը վերականգնելու ենք և ինչպես ասել եմ, միջև վերջ ենք վերականգնելու և աննահանջ ենք վերականգնելու և ուրախ եմ, որ այս թեմայի շուրջ մեր իրավապահ մարմինների փող գործակցության մակարդակը ամեն օրվա հետ ավելի արդյունավետ է դառնում և մենք այս ճանապարհով պիտի շարժվենք և ուզում եմ ընդգծել, որ հենց այս գումարների մասին էր խոսքը, երբ որ ասում ենք, որ 10 միլիարդ դրամ մենք սուբվենցիաների ծրագրով կհատկացնենք մարզերին և շատ կարևոր է, որ իսկապես այս գումարները ծախսվեն մաքսիմալ արդյունավետ, որպեսզի մեր ժողովուրդը արդեն իրենց համայնքներում զգան փոփոխությունները, որտեղ մթնոլորտի փոփոխությունը այո մարդիկ տեսնում են, զգում են,
կոռուպցիայի դեմ պայքարը տեսնում են, հիմա այս ամեն ինչի արտահայտությունը իրենք պետք է կարողանան տեսնել իրենց համայնքներում, և մենք այդ սուբվենցիաների ծրագրով պետք է շատ ակտիվ աշխատենք և ընտրենք, էլի ասում եմ, սուբվենցիաները այն ծրագրերն են, որ համաֆինանսավորվում են համայնքների և կառավարության կողմից։ Սա նշանակում է, եթե մենք 10 միլիարդ հատկացնում ենք կառավարությունը, նշանակում է իրական գործը լինելու է մոտավորապես 15 միլիարդի կարգի, այսինքն ավելի քան 30 միլիոն, շուրջ 30 միլիոն դոլարի մենք այս տարի ներարկում ենք դեպի մարզեր, համայնքներ, և մասնագետները ասում են, որ դա բավական լուրջ գումար է, որպեսզի մարդիկ տեսնեն փոփոխությունները։ Իհարկե մենք հույս ունենք և համոզված ենք, որ այս մասով գումարների պետությանը հասցված վնասների վերականգնման պրոցեսը կշարունակվի և մենք կունենանք ավելի լավ արդյունքներ։